Նախ ինչ տեղեկություններ կան անգերի նույն կարապ համաստեղությունից։ Համաստեղության աստղերը 10-ից 16,000 տարի առաջ եղել են բևեռային, այսինքն եղել են բևեռային աստղի ուղղության տակ, ցույց են տվել հյուսիսը։ Մեր օրերին համաստեղության տարածքում գտնվել են բազմազան էկզոմոլորակներ, այսինքն մոլորակներ, որտեղ որ հնարավոր է, որ կյանք լինի, եւ մինչև հիմա էլ տվյալ համաստեղության տարածքում գտնում են տարբեր էկզոմոլորակներ։ Համաստեղությունը կապել են Աստծո, Արևի Աստծո, Քրիստոսի, Կրիշնայի, Բրահմայի, Զևսի, Հուդա Աստծո, Յահի, ինչպես նաև Լեդայի, Օրփեոսի եւ որոշ այլ սրբերի հետ։ Կարապի համաստեղությունը հաճախ կոչվում է նաև հյուսիսային խաչ, կամ Քրիստոսի խաչ, կամ Սուրբ Ելենայի խաչ, իսկ սկսած 17-րդ դարից պատկերազարդ պլաններում համաստեղությունը երբեմն պատկերված էր որպես խաչված Հիսուսը, որտեղ համաստեղության ամենավառ աստղերից 6-ը, որոնք կարապի ալֆայի, Դենեբ, ամենավառ աստղի շրջի աստղերն են, դրանք համապատասխանել են փշերի պսակին, խաչի 3-ը ձեռքերի եւ ոտքերի 3 վերքերին, իսկ սրբազան սիրտը համապատասխանում էր Սադր կամ հայտնի կարապի սիրտ աստղին։ Կարապի համաստեղության նույնականացումը խաչելության հետ սկսվում է մոտ 592 թվականից։ Այդ տարի ֆրանսիացի եպիսկոպոս Գրիգոր Տուրսկին գրել է իր գիտական աշխատանքը, որը կոչվում է Աստղերի ճանապարհները, որտեղ ոչ միայն հիշատակում է կարապ համաստեղությունը որպես նաև մեծ խաչի համաստեղություն, այլ նաև մատնանշում է, որ հունական ալֆա տառը դա դելֆինի համաստեղության աստղերն են, որը գտնվում է ձախ կողմում, իսկ օմեգան դա լիրա կամ քնար համաստեղության աստղերն են, որը գտնվում է աջ կողմում, իսկ իմ համակարգում Ա տառին համապատասխանում է գարնանային գիշերահավասարից մոտ 10 օրերը, այսինքն խոյի 30 աստիճանի տարածքի 0-ից 10 աստիճանը, որը ընկնում է Պեգաս համաստեղության տարածքում եւ նման է ոչ թե միայն արևային այբուբենի Ա տառին, տվյալ համաստեղության աստղերը, այլ նաև նման են հունական ալֆային, մեծատառին եւ փոքրատառին, իսկ արևային այբուբենի K տառը եւ նրա խաչաձև տեսքը համապատասխանում է կարապ համաստեղությանը։ Հունական փոքրատառ օմեգան 1/1 կրկնում է Կասիոպայի համաստեղությունը, որը գտնվում է կարապ համաստեղությունից վերևից ձախ կողմում։ Սուրբ Հովհաննես առաքյալի հայտնության մեջ գրված է. «Ես ալֆա եւ օմեգան եմ, սկիզբը եւ վերջն եմ»։ Այս խոսքերը վերագրում են հարություն առած Քրիստոսին եւ արևային այբուբենի K տառին, դատելով, որ կարապի համաստեղությունը նույնացվել է խաչելության եւ Քրիստոսի հետ։ Այս ամենը հասկանալով իմ գիտակցությունը ուղևորվեց դեպի անցյալից կուտակված գտած գիտելիքներ, որտեղ կան զարմանալի տեղեկություններ կապված անգեղ կամ անգելների կամ կարապ համաստեղության հետ, թե հին աշխարհի շատ առասպելներում, թե հայկական ծեսերում, տոներում, առասպելներում, արժեհամակարգերում։ Օրինակ տրնդեզը, որ ընկնում է փետրվարի 13-ից 14 ընկած ժամանակահատվածը, որը որ կոչվում է նաև Տերն ընդառաջ, այդ օրերին նաև տոնում են Սուրբ Վալենտինի օրը, այդ օրը արևը մի աստիճանի տաք է լինում Սադր աստղի հետ, կարապի համաստեղության Սադր աստղի հետ, որը որ նաև կոչվում է կարապի սիրտ։ Իսկ աստղաբանության մեջ նկատվել է, որ Սադր աստղը հիմնականում ազդում է զգացմունքների, մարդկային փոխհարաբերությունների, ինչպես նաև ստեղծագործական շնորհքի վրա։ Կարապի սիրտը խոսում է հավատարմության, սիրելիների, հարազատների, ընկերների նվիրվածության մասին։ Կարապի սիրտը հովանավորում է բոլոր ստեղծագործ մարդկանց, ովքեր չեն սահմանափակվում իրենց երևակայության թռիչքով։ Իսկ հետաքրքիրը այն է, որ իմ համակարգում Արևի քաղաքը ֆիլմում ես նշել եմ, որ կարապի սիրտը ընկնում է հայտնի վերնիսաժի ուղղության տակ։ Բացի դրանից,
մի շատ հետաքրքիր զուգադիպություն կա կապված Գարաունչի հետ։ Գարաունչի հատակագիծը այնպես է կառուցված, որ համապատասխանում է անգեղ կամ կարապ համաստեղության ասղերի համբերությանը։ Հարցը նրանում է, որ շատ հնարավոր է, որ Գարաունչի կառուցումը սկսվել է այն ժամանակ, երբ այդ համաստեղությունը եղել է բևեռային համաստեղություն։ Աստղաբանությունում համարվում է, որ երկրի վրա էվոլյուցիան կապված է աստղի կամ աստղերի ճառագայթման հետ, որը տվյալ պահին ունի բևեռային կարգավիճակը։ Դրա համար շատ կարևոր է հաշվի առնել, թե որ աստղն է գտնվում աշխարհի կենտրոնում, այսինքն որ աստղն է համարվում բևեռային, որը որ ժամանակ առ ժամանակ փոխվում է։ Հետևելով համաստեղության եւ դրա հիմնական աստղերի ազդեցության մարդկանց կյանքի եւ համաշխարհային իրադարձությունների վրա եւ հիմնվելով անցյալի վերլուծություններից լի է հասկանալ սպասելիք էներգիաների ազդեցությունների արդյունքում կատարվող հավանական փոփոխությունները։ Աշխատելով մոլորակային ցիկլերի հետ, ներառյալ աստղերի եւ համաստեղությունների էներգիաների ազդեցության հետ, հնարավոր է դառնում ստեղծել տիեզերական էներգիաների եղանակի կանխատեսման տեսությունը, որը իրականում աստղաբանության հիմքն է հանդիսանում։ Վերադառնանք կարապ համաստեղության հետ կապված ուսումնասիրություններին։ Շատ տեղեկություններ կան կարապ համաստեղության հետ կապված Էնդրյու Քոլենսի գրքում, որտեղ կարդում ենք, որ սաբեացիների եւ մանդեացիների պես եզդիները աղոթում են դեպի հյուսիս։ Եզդիները, ովքեր հարան քրդական ցեղերի ամենամոտ հարազատ ցեղերից են, ունեն Հուդա անունով աստծո անուն, որը նշանակում է Մելակ Տաուս Պավլին հրեշտակ։ Հուդա աստված թռչնի տեսքով կապված էր բևեռային ուղղության տակ գտնվող մի աստղի հետ։ Իսկ Անֆարան դա Հուդայի մարմնավորման անունն է թռչնի ձևով, որը նույնականացվել է արաբական լեգենդներում, առասպելներում Անակի հետ, որը հայտնի է որպես երկնային աստված, որին ժամանակին երկրպագում էին քոչվոր արաբները հարանում։ Երկրպագում են թռչունին նաև ճշմարիտ մարդիկ անվանումով քրդական ծագում ունեցող եղբայրությունը։ Ճիշտ է, իրենց մասին տեղեկություններ քիչ կան։ Իրենց դիցաբանությունում մեծ աստվածային էությունը Յահը ստեղծեց Գաբրիելին, ապա նրանք ստեղծեցին այլ աստվածներին։ Այնուհետ Յահը դուրս եկավ Մարգարիտից եւ դարձավ հավերժական թագավորական արծիվ։ Աշխարհի բազմազան ցեղերի նախնիների էպոսներում կան բազմազան տեղեկություններ, որտեղ որ երկրպագում էին հյուսիսային բևեռի թռչունի համաստեղությանը։ Շատ արաբական ցեղերի մեջ կա ռուհ հասկացողությունը, որը որ նշանակում է դուխ, հոգի, բայց փաստը այն է, որ հին ժամանակներում ռուհն անվանում էին կարապի համաստեղությունը, ինչպես նաև նրա աստղերից մեկը։ Կարապի գենախ կամ ջենախ աստղին անվանում էին նաև ռուհ։ Երկրի վրա կարապ համաստեղության պաշտամունքի առաջնահերթությունն ապացուցելու համար Էնդրյու Քոլինսը իր կարծիքով հավաքել է առկա բոլոր տեղեկությունները, ապացուցելով այս փաստը։ Հանան քաղաքում Սաբիևների ավանդույթները, ծեսերը, աստղագետ քրմերի ավանդույթները գրքի հիմքն են հանդիսացել ըստ Քոլինսի։ Ըստ կտակարանի Աբրահամ Մարգարեն ապրել էր Հանան քաղաքում մինչ Աստծուց հրանք ստանալը։ Քաղաքակրթությունների ծնվելուց ի վեր մարդիկ իրենց ծագումը կապել են այլ աշխարհների, աստվածների եւ այլ մոլորակայինների հետ։ Իսկ եթե դա այդպես է, կարող է արդյոք արմորակայինները ազդել մեր պատմության ընթացքի վրա, եւ եթե կարող էին, ապա ինչպես եւ ինչ տեղեկություններ կան նախկին քաղաքակրթությունների կողմից թողած։ Պետք է նշել, որ մինչ այսօր նկատվում են անորմալ երևույթներ ամբողջ աշխարհում մեկ անհայտ ծագման տարբեր տեսակի թռչող օբյեկտներ աշխարհի տարբեր անկյուններում, որոնք նույնիսկ հաղորդագրություններ են թողնում։ Պետք է նշել, որ տարբեր դարաշրջաններում մարդկությունը տեսել, գրել եւ նկարել է նմանատիպ թռչող օբյեկտների իրենց գործերում։
Ռիգվեդայում հիշատակումներ կան դևանների մասին, ովքեր բարձրյալ Աստծո օգնականներն են առողջության մեջ եւ հանդիսանում են լուսավոր բարձրյալ էակներ, օժտված առաջական ուժերով, ովքեր կարող են ազդել եթերի վրա, եթերից ստանալ տարբեր նյութեր եւ մասնակցել առողջության գործերում։ Դևանների քանակը 33-ն է, իսկ որոշ մեկնաբանություններում հասնում է 330 կամ 33 միլիոնի։ Հայկական երաժշտության միասվածությունում նույնպես հիշատակումներ կան դևերի մասին, ովքեր ալքը չեն հանդիսանում, այլ կապված են նույն դևանների հետ, ովքեր մասնակցում էին առողջության գործերում եւ ենթարկվում էին ամենաբարձրյալ Աստծուն։ Քրիստոնյաների, մուսուլմանների, հրեաների մոտ դևաները նույն հրեշտակներն են, նույն անգելներն են, ովքեր որ մասնակցում են առողջության գործերին։ Դրանից հետո ես մտածեցի, թե ինչ է նշանակում հրեշտակ բառը եւ հայտնի անգ կամ անգել բառը ինչի հետ կարող է կապված լինի։ Հուրը դա կրակտ է, հրե նշանակում է կրակե կամ կրակից։ Իսկ շ-ով սկսվող բառերի մեջ մենք ունենք շարժ արմատով բառեր, որը առհասարակ շատ են օգտագործվում։ Տակը դե պարզ է, այսպիսով հրեշտակ բառը կարելի է մեկնաբանել նաև այսպես. ինչ որ շարժվող օբյեկտ, որը ունի հրե շարժիչ, կամ էլ ինչ որ հրե օբյեկտ, որը շարժվում է։ Շատ հետաքրքիր մի իրադարձություն է եղել 1984 թվականի հուլիսի 12-ին։ Սալյուտ 7 սովետական տեզերական ստանցիայից սովետական տեզերագնացները տարօրինակ հաղորդագրություն են ուղարկել երկիր։ Նրանք ասում էին, որ 7 թևավոր լուսավոր հումանոիդներ են հայտնվել տեզերական ստանցիայի մոտ, որոնք մոտ 25 մետր բարձրություն ունեին եւ 10 րոպե մնալուց հետո վայրկյանապես անհայտացել են։ Իսկ հիմա անգել բառի մասին։ Անգել բառը շատ նման է անգել բառին ոչ միայն հնչյունային տարբերակով, այլ նաև մեծ խորհրդով, որը իր մեջ կրում է։ Հարցը նրանում է, որ անգեղը դա գրափամեստության հայկական անվանումն է, որին հայերը ժամանակին պաշտել են, հավատալով, որ անգեղ համաստեղությունից եկել են հոգևոր լուսավոր բարձր էակները, ովքեր շատ երկար տարիների ընթացքում վերականգնել են աշխարհը եւ ինչքանով որ ես տեղյակ եմ, վեդերում լուսավոր բարձր էակների կառավարման շրջանը կոչվել է Սատյա-յուգա, այսինքն մաքրության դար, արդարության դար կամ ոսկե դար անվանումներով։ Ոսկե, արդարության եւ մաքրության դարը ըստ վեդաների տևել է մոտ 1.728.000 տարի, իսկ մարդու կամ այնտեղի ապրող էակների կյանքը տևել է մոտ 100.000 տարի։ Յուգան հինդուիզմում տիեզերագիտության մեջ նշանակում է դարաշրջան։ Մահա յուգան անվանում են 4 յուգաներին, որոնք իրար հաջորդում են ցիկլիկորեն նշված հաջորդականությամբ։ Հինդուիզմում մեկ մահայուգան հավասար է 4 յուգայի կամ 12000 աստվածային տարիների, ինչը համապատասխանում է 4.320.000 մարդկային տարիների։ Ոսկե դարը մոտ եղել է 4 միլիոն տարի առաջ, իսկ օֆիցիալ գիտությունը այդ ժամանակահատվածը անվանում են նեոգենյան շրջան կամ պլեոցեն, որը սկսվել է 5.300.000 տարի առաջ եւ ավարտվել մոտ 2.506.000 տարի առաջ։ Տվյալ ժամանակահատվածում ելնելով բազմազան տեղեկություններից եւ տվյալներից իմ կարծիքով դա լուսավոր բարձր էակների առողջության կառավարման ժամանակահատվածն է եղել, որը կոչվել է Սատյա-յուգա, երբ անգեղ համաստեղությունից եկել են բարձրյալ էակները, ովքեր շատ երկար տարիների ընթացքում վերականգնել են աշխարհը եւ աշխարհում ապրելով իրենց կյանքի տևողությունը սկսել է ժամանակի ընթացքում ավելի նվազել։ Հետաքրքիրը այն է, երբ որ ուսումնասիրում ես վեդաները եւ յուգաները, այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ երկար, միլիոնավոր, հարյուրազարավոր տարիների ընթացքում երկիր մոլորակի վրա եղել են տարբեր
ցիվիլիզացիաներ, որոնք որ ինչ-ինչ պատճառներով ժամանակի ընթացքում ոչնչացվել են կամ վերացել են կամ էլ պարզապես իմանալով սպասելիք փոփոխությունները երկիր մոլորակի վրա կատարվող հեռացել են։